Ողջույն բոլորին։ Այսօր լուսնային 5-րդ օրն է, որը սկսվում է հունվարի 15-ին ժամը 11:55 րոպեից մինչև հունվարի 16-ը ժամը 12:02 րոպե։ 5-րդ լուսնային օրվա խորհրդանիշը դա միաեղջյուրն է։ Հունական դիցաբանության մեջ միաեղջյուրը նվիրված է Արտեմիսին, կույս աստվածուհուն։ Ըստ լեգենդի, միայն կույսը կարող էր ընտելացնել նրան։ Միաեղջյուրը մաքրության և խստության խորհրդանիշ է։ Ճակատագրական օր է։ Եթե տիեզերքը ձեզ պարտք է, ապա այսօր պարտքը անպայման կվերադարձնի։ Միգուցե դուք ստանաք շատ արժեքավոր տեղեկատվություն, որը կօգնի ձեզ ճակատագրական շրջադարձ կատարել։ Բայց գլխավորը դա բաց չթողնեք։ Ուշադիր հետևեք ամեն ինչին։ Տեղեկատվությունը կարող է գալ միանգամայն անսպասելի վայրից, օրինակ թերթի կտորից կամ զրույցից, նաև ավտոբուսում, ինչու ոչ։ Ովքեր միայնակ են և փնտրում են իրենց երկրորդ կեսին, ապա մեծ հնարավորություն ունեն հանդիպելու իրենց սիրուն։ Բայց մեծ ուշադրություն դարձրեք այսօրվա ծանոթություններին։ 5-րդ լուսնային օրը հեշտ է սիրահարվել առաջին հայացքից։ Ժամադրությունները հագեցած կլինեն ռոմանտիկ տրամադրություններով։ 5-րդ լուսնային օրը անցանկալի ամուսնության համար, քանի որ ընտանեկան հարաբերությունները կոնֆլիկտային կլինեն, փոխմբռնում ու կայունություն չլինի։ Ամուսնացած զույգերը կարող են լուրջ փոփոխություններ կատարել իրենց կյանքում, ինչպիսիք են բնակարանի ձեռք բերելը կամ նաև փոխելը, ինչպես նաև ֆինանսական նոր աղբյուրների որոնումը։ Ձեզ հաջողություն է սպասվում այդ հարցում։ Անցանկալի է բեղմնավորումը պլանավորել լուսնային 5-րդ օրը։ Այսօրը ծնված մարդիկ շատ շարժուն են, բծեղ խնդիր, բայց նրանք շատ թշնամիներ են ստեղծում և նաև չարագործներ։ Այսօր կարող եք սանրվածքներ անել։ Շքեղ մազերով դուք ոչ միայն ավելի գրավիչ կդառնաք, այլև մի փոքր ավելի կհարստանաք։ Այսօրը լուսինը ոչ միայն կբարելավի մազերի աճը, այլև կհանգեցնի ունեցվածքի ավելացմանը։ Բայց բացի այդ, դուք պետք է ժամանակ հատկացնեք ինքներդ ձեզ և ձեր սիրելիներին։ Մազերը նույնպես կարող եք ներկել, հիանալի ժամանակ է։ 5-րդ լուսնային օրը ավելի լավ է հետաձգել բոլոր տնային գործերը, խորուրդ չի տրվում վերանորոգել և տուն կառուցել։ Առողջություն։ Լուսնային 5-րդ օրը ստամոքսը խոցելի է, լուրջ վերաբերվեք սննդակարգին, մի ծանրաբեռնեք ձեր ստամոքսը, մի կերեք ծանր սնունդ։ Բացառեք նաև ֆիզիկական ակտիվությունը։ 5-րդ լուսնային օրը հիվանդացողները պետք է անհապաղ դիմեն բժշկի և շտապ միջոցներ ձեռնարկեն, քանի որ հիվանդությունը շատ վտանգավոր է, կարող են լինել բարդություններ։ Բարենպաստ չէ ֆինանսական հարցեր լուծել, նոր գործերը ոչ մի արդյունք չեն բերի։ Ավելի լավ է կենտրոնանալ սկսված գործերի լուծման վրա, նաև եթե կարող եք, ապա տվեք ձեր բոլոր պարտքերը։ Նպատակին հասնելու համար գործողություններն ու մտքերը պետք է լինեն բարի և մաքուր, դրա համար պետք է լինեք կրեատիվ և հաստատակամ։ Հետևեք լուսնի խորհուրդներին, որպեսզի ճիշտ սկսեք ձեր գործունեությունը։ Եթե ձեր գործերը հաջողություն չեն բերում, ապա փոխեք աշխատելաոճը։ 5-րդ լուսնային օրը գործնական շփումները պետք է բացառվեն կամ գոնե սահմանափակվեն, տարբեր անկանխատեսելի իրավիճակներից խուսափելու համար։ Նպատակասլաց մարդու համար լուսինը ելք կհուշի դժվար իրավիճակից։ Եթե հավատում եք նշաններին, ապա ձեր կորցրած մանրուքը լինի դա կոպեկ, թե ինչ, ապա ձեզ հաջողություն կբերի։ Եթե դրսում որևէ կոպեկ եք տեսնում կամ մետաղական որևէ դրամ, ապա մի վերցրեք դրանք, ավելորդ խնդիրներից խուսափելու համար։ Ամեն մարդու էներգիան իր ձեռքի մեջ է, և այն կարող է փոխանցվել ձեզ։ Եթե այսօր երազում կտեսնեք անհանգստություն, իրար հետ կապ չունեցող երազներ, դա նախազգուշացում է, որ կարող եք հիվանդանալ։ Երջանիկ է այն մարդը, ով ծնվել է լուսնային 5-րդ օրը, քանի որ նա երբեք չի գիրանում։ Այգեգործությունը այսօրը շատ բարենպաստ է բույսերին պարարտացնելու և սնուցելու համար։ 5-րդ լուսնային օրը կրեք փիրուզագույն զարդեր, և դա ձեզ հաջողություն, առողջություն, երջանկություն և երկարակեցություն կպարգևի։ Այսօր մի անհանգստացեք, մի բարկացեք, պատվեք ձեր ծնողներին, ուսուցիչներին, ազնվորեն վաստակեք ձեր ապրուստը, և երախտապարտ եղեք բոլոր կենդանի էակներին։ Լցրեք ձեր կյանքը խաղաղությամբ, հանգստությամբ, բարությամբ և ուրախությամբ։ Հիշեք, որ եթե այսօր լավ գործ չեք արել, ապա այսօր նա պարծյուն է անցել, և դուք կատարելության չեք ձգտել։ Այսօրվա քարերն են՝ բիրուզան, յանտարը և մռամռը։
Այսօրվա գույներն են՝ բաց կապույտը եւ մանուշակագույնը։ Քանի որ այսօր 2-7 է, այսօր իշխում է լուսինը։ Այսօր եւ մնացած բոլոր 2-7-իները ձեր փազատվեք ոչ միայն ձեր տան հին աղբից, այլև ավելորդ հարաբերություններից ու բացասական մտքերից։ Մտածեք այն մասին, թե ինչ եք ուզում այսօր։ Մի կողմ նետեք բազմաթիվ «պետք է» բառը եւ հիշեք վաղուց մոռացված «ես ուզում եմ» բառը։ Եվ որպես օրվա բացասական կողմ 2-7 օրը լուսնի ազդեցության պատճառով մարդկանց մոտ առաջացնում է էմոցիոնալ անկայունություն, հանգեցնելով տրամադրության անցանկալի փոփոխությունների։ Մի փոքր դժվար կլինի կառավարել այսօր ձեր էմոցիաները։ Լուսինը կարող է առաջացնել ձեզ մոտ խանդի եւ անհիմն վրդովմունքի զգացում, որն իր հերթին կարող է հանգեցնել կոնֆլիկտի եւ ստրեսի։ Աշխատեք ազնիվ լինել սիրելիի հանդեպ եւ թույլ մի տվեք նման պորտկումների։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր։